Ասես տեսնում վախեցած։ Փաշինյանի ոչ ճանաչում եմ, ոչ էլ ուզում եմ ճանաչել, ոչ էլ ուզում եմ տեսնել։ Հենց սնենց, ես գիտեմ։ Արժանի մարդ չէր են, ինչ։ Իսկ ում եք ընտրելու առաջիկա ընտրություններում։ Հլա տենամ, կմտածեմ։ Փաշինյանի 8 տարվա գործունեությունը ինչպես եք գնահատում։ Շատ վատ։ Ինչու՞։ Մի բան չենք տեսել նորմալ։ Օրինակ, այստեղ ինչ խնդիրներ կան, որոնք առաջնահերթ են։ Լրիվ ամեն ինչն էլ խնդիր է։ Մի քանիսը կթվարկեք։ Չէ։ Գյուղում ճանապարհ չունենք, ոչ մի բան չունենք գյուղը։ Որ գյուղի մասին է խոսքը։ Տաշտադեմի։ Ճանապարհն է անանցանելի, ավտոս տեսնեք, կիմանաք ավտոյից գույնը ինչ գույն է, սպիտակ գույնը սև է դարել։ Իսկ դպրոց կա ձեր գյուղում։ Հա, Նորոգած եք։ լավ վիճակ է դպրոցը, շատ լավ է։ Մենակ դպրոցն է մնացել էլի։ Նախկինում է կառուցվել, թե հիմա է կառուցվել։ Չէ, նախկինում է կառուցված դպրոցը։ Մանկապարտեզ ունեք։ Չէ, ոչ մի բան չկա, մենակ դպրոցն է։ Ու գյուղապետարանը նոր սարքած։ Ուրիշ ոչ մի բան չկա գյուղում։ Փաշինյանի գործունեությունը ինչպես եք գնահատում։ Չէ, ոչ։ Ինչպես աշխատեց այդ Զրո։ տարվա ընթացքում։ Զրո։ Փաշինյանը ծախված, վաճառված, թուրքերի կողմից առնված մի հատ դավաճան մարդ է։ Մարդ անվանում են այն մարդուն, ով որ հոգի ունի։ Իրան մարդ անվանելը մի քիչ ամոթ է։ Թող ինձ ներեն այն մարդիկ, ովքեր որ ճանաչում են, հիմա կնայեն, կլսեն։ Մի երկու բառ էլ իրան կխոսան, ես չեմ ամաչում ճիշտն ասելուց։ Հայրենիքը ծախեց։ Ծախեց հայրենիքը։ Մի գրչի ուժով ծախեց մեծ հայրենիքը։ Հայաստան բառից մնացել է մի փոքր մաս, այսօր որով էլ գոռում գոչունը գցել է առանց ամաչելու, ասում է պատերազմ կլինի։ Այսինքն ես ձեզ վախեցնում եմ, որ եկեք ինձ ընտրեք, որ ես պատերազմ չանեմ։ Որոշ մարդիկ, ովքեր իրա նման, իրա խելքին գնալով, չգիտես ինչից դրդվելով, գոռում են Փաշինյան են ուզում, որ պատերազմ չլինի։ Այսինքն հողերը տվեցինք, հիմա պատերազմ եթե չլինի, այն մնացած հողերն էլ կտանք, ժողովուրդ ջան, դուք խելոք մի փոքր տներ ունեք, այն էլ ապրեք։ Իրա տեղը բեմն ա, ոչ թե ժողովրդի մեջ, սրտիկներ դնել, էդի տղամարդու պահվածք չի։ Տղամարդու պահվածք չի, տղամարդու խոսքը պետք է գործ լինի։ Իրա խոսքը գործը թուրքերի օգտին, ոչ հայ ժողովրդի օգտին։ Նոր ընտրվելու ժամանակ գոռաց, գոչաց Արցախ դա Հայաստան է, հիմա ասում է ժողովուրդ ջան, ձեզ խաբել են։ Բա դու ով ես, որ դու այսօրվա օրը պատմություն ջնջես, պատմություն ես ուզում ջնջել, դու չես կարա ջնջես։ Դարեր եկած պատմությունը թղթի վրա գրած, աշխարհն էլ գիտի, այլ ազգի մարդիկ լացելով են նայում, ասում են ամոթ ձեզ, Փաշինյան կոչված արարած, մարդ չեմ ասում, ամոթ քեզ, ամոթ քեզ, այդ ձեր սրտիկները, այդ դերասանական քայլերը, պրոստ ամոթ է, պրոստ ամոթ է։ Ասում է խաղաղություն է, կրակոց չկա սահմանին։ Ով ասում չկա։ Այսօրվա նորությունները լսել ենք։ Պայմաններում օրը մի զինվոր ա զոհ։ Օրական զոհերը կան։ Այսօր որը պատերազմ հայտարարած չի, մենք չունենք հայտարարված պատերազմ, բայց ամեն օր զոհեր ունենք։ Խի ա զոհվում ջահելը, մեր ապագան, մեր ծաղկող ապագան, մենք սերունդ չունենք, մենք իրեք սերունդ պառկեցրել ենք հողի տակ։ Ու այսօր էլի գոռում ա, որ պատերազմ կլինի, ամոթ ա, ամոթ։ Գյուղերում դպրոց ա սարքում։ Խնդրեմ, դպրոց ա սարքում։ Գյուղերում ապրող չկա, ում համար ա դպրոց սարքում։ Թուրքերի համար։ Թուրքերի համար, որ այսօրվա օրով սաղն էլ գիտեն, որ թուրքը ստեղ քաղաքացիություն ա ստանում։ Թուրքն արդեն եկել, սիրուն, մտել ա իրա տները, հայկական քաղաքացիությունով եկել ա, սաղը գիտեն ով ա թուրքը, ով ա հայը։ Այսքան բանն գնաց կորավ, էդիկ ինչ է նշանակ, որ տարածքները սաղ հանձնվավ։ Ես ինքս ազատամարտիկ եմ էլի։ Մեր էն թափած արյունի համար այդ տարածքները вообще չի զրկվիր հայրենիքացին էլի։ Մեր խաղաղությունը էնիկ է, նորից վերցնենք մեր հայրենի, մեր հողը մեզի մնա։ Ոչ թե անել օդեն տանք իրանց, երթան գան ախեին նստին։ Մեր հողը մեզի մնա։ Ինչի արցախցին այսօր որ առանց կռիվ գար այստեղ Հայաստան, մեր Արցախը մնար իրանց։ Ինչ խաղաղության մասին է։ Թշնամու հետ դու կարաս սեղան նստես։ Ես չէ։ Նույնն է մերն է էլի։ Որ խաղաղություն։ Անունով խաղաղություն ում է պետք։ թողնեին, մենք մեր ուժերով հեռացնեինք կերթար թուրքը, ոչ թե գար մեր հողի վրան, այսօրվա օր հայը վախենալով ապրի։ Մեր գյուղացիները վախենալով ապրեն, որ տանից տուն չէին կարամ գնան։ Իրանց վերևով թուրքն է նստած։ Որ թուրքերին վերևը նստած եղնի, դու ներքևը։ Վախենաս, որ տնից ելիս 2 մետր տեղ է, տաս էտիկին ճղկեղնիր։ Չեղնող բան է, չէ՞։ Դու լավ է գիտես, էլի, պրոստ չես ուզում ասես։ Մեր ձայնից խլեցին մեր ամեն սրբություն, ամեն թանկ բան, տուն, տեղ, ապրուստ, գերեզմաններ, ինչ են թողել։ Տկլոր դուրս ենք եկել, ոչ մի բան էլ չունենք։ Խաղաղություն երբեք չի լինի, եթե սահմանները ամուր չի, խաղաղություն երբեք չի լինի։ Ինչ խաղաղություն, ո՞ւր է խաղաղություն։ Սա հողեր բաժնստվեց թուրքերուն, եղավ խաղաղություն, հա։ Խաղաղություն կլինի այն դեպքում, երբ որ պետությունն ունենա ուժեղ ղեկավար, ղեկավար, որի ուսերին դրված է տրեզվի գլուխ, ոչ թե Փաշինյանի նման։ Ադրբեջանի հետ երկարաժամկետ խաղաղություն կնքել հնարավոր է։ Ոչ։ Ինչու՞։ Թուրքի հետ խաղաղություն հնարավոր չէ կնքել։ Չի կարող։ Այդ սաղ իրան փաստոն է։ Թուրքը մնում է թուրք, հավատալի չէ։ Ամեն ինչ հանձնում ես, պիտի պարտք մնաս, խաղաղություն դա չէ։ Երկարաժամկետ խաղաղությանը հավատում եք, ինչ երաշխիք կա։ Ես իմ երևի թուրքերի էստեղ գալը, որ թողնեն թուրքերը մտնին, այդ է մի քիչ թերահավատությունը, ճիշտն ասած, բայց вообще երևի լավ կլինի։ Դուք օրինակ կապրեք ձեր հարևանությամբ, եթե թուրքը վերաբնակեցվի։ Դժվար թե։ Հնարավոր է ապրել թուրքի հետ։ Չէ, Ինչու՞։ չէ, չէ, դե թուրքը մեր թշնամին է։ Ադրբեջանին հավատալ չի կարելի, աղջիկ ջան։ Էնի բանի միջանցքն է ուզում, դենց անի, որ բան անի, դրանց չպետք է հավատան, թուրքերուն չպետք է հավատան։ Նաև ստիպում են, որ սահմանադրությունից հեռացնենք անկախ։ Հենց այդքան բան տեղ տվեց դրանց Փաշինյանը հենց։ Իրանց տեղ տվեց Փաշինյանը, արածնարեց մեր ջահելներին, սաղին դրեց հողն։ Փաշինյանը արժանի է, իսկ ոչ մի բանի արժանի չէնի։ Եղավ։ Բայց հիմա ասում են, որ ես չընտրվեմ, նորից պատերազմ է լինելու։ Պատերազմ ուր փայ բաժին թող եղնի։ Սահմանադրությունը կհանեն, Հայաստանը կհանձնեն, Ծիծեռնակաբերդը կքանդեն, Ցեղասպանությունը կմոռանան, Արարատը կմոռանան, էլ ի՞նչ է մնացել, ոչ մի բան։ Մի ժեշտի կտոր։ Եվ հետևաբար ինչպիսի ղեկավար պետք է լինի, որ այդ խնդիրներին լուծում։ Շատ ուժեղ դիվանագիտությամբ ուժեղ ղեկավար է մեզ պետք, որ կարի այս քանդված աշխարհը ոտքի կանգնեցնի։ Արցախի վերադարձը ամենակարևորը։ Մեզ մենակ է դա հետաքրքիր, Արցախի վերադարձ։ Ձեր կարծիքով Հայաստանի հաջորդ վարչապետը ինչպիսին պետք է լինի։ Խելացի, բանիմաց, ճիշտ, հավասարակշիռ։ Իսկ Փաշինյանի գործունեությունը ինչպես է Ինձ չի հետաքրքրում։ Ուժեղ կամքի տեր մարդ։ Ժողովրդի, ժողովրդին, ժողովրդի տեր եղնին։ Եթե ժողովրդին տեր լինում, խաղաղություն էլ կլինի։ Ձեր կարծիքով Հայաստանի հաջորդ վարչապետը ինչպիսին պետք է լինի։ Ուժեղ եւ ժողովրդին նայող։ Ու դա պիտի եղնի Սամվել Կարապետյանը։ Всё։ Խաղաղություն էլ ինքը կբերի։ Դուք ասում եք, որ ունեք նախընտրած թեկնածու, բայց Փաշինյանն ասում է, որ ես չընտրվեմ, պատերազմ է լինելու։ Բանը չի լինելու։ Наоборот, Հայաստանը կփրկվի դրանից։ Եղա։ Всё, էլ բան չունեմ ասելու։ Ինչպիսի վարչապետ կուզեք հաջորդիվ տեսնել Հայաստանում։ Ուժեղ։ Տղամարդու խոսք պիտի ունենա, ասածն անի։ Մենք ունենք թեկնածու։ Թող սաղ Հայաստանն էլ ուրախանա, որ մենք ունենք մեծատառով Սամվել Կարապետյան, մեծատառով, որը իր գրպանից սարքել, օգնություն ա տվել, ամեն ինչն արել է, այսօր գոռում են Փաշինյանն էս արել բյուջետի փողից։ Իսկ Սամվել Կարապետյան իր սեփական քրտինքով վաստակած փողով արել է։ Միայն ես տեսնում եմ Սամվել Կարապետյանին ու ոչ ոք։ Ինքը շատ լավ մարդ ա եղել, բարեգործ, բարեխիղճ, արդար բոլորին հասել, այս որ սեն ծախտենում եք իրա ձեռի շնորհքն ա։ Ես կուզենամ, որ ինքը ազատության մեջ լինի, գա հասնի մեզ, ժողովրդին, որ ինքն ընտրվի, ավելի լավ կլի։ Ամուսինս կույր ա եղել, թոշակը բարձրացրել են, էդի նշանակություն չունի, բայց ինքը շատ խղճով ա, Կարապետյաններին բոլորը ճանաչում են։ Աստված տա ազատության մեջ լի, գա հասնի մեզ, ինքը իր հարցերը լուծի։ Հայաստանի ուժը, Հայաստանի ծաղկումը, Հայաստանի բարգավաճումը Սամվել Կարապետյանի ձեռքերով է։ Ժողովուրդ, աչքներդ բացեք։ Բացեք աչքներդ, ժողովուրդ, ընտրեք մարդուն, ով կարող է Հայաստանի գոնե եղած մասը պահի։